ձեր ներքին ձայնը ձեզ կկանգնեցնի այնպիսի իրավիճակի մեջ, այնպիսի իրավիճակի առջև, որտեղ որ դուք հնարավորություն կունենաք ձեր այս երազանքները, նպատակները կարգավորել։ Նաև, սիրելի ցուլեր, ցույց է տալիս, որ հնարավոր է ձեր գործնական հարաբերությունները դուք կարողանաք, հնարավորություն ունենաք զբաղվել ձեր սեփական գործունեությամբ, ձեր սեփական բիզնեսով։ Հնարավոր է ձեր հոբին, որին դուք երկար ժամանակ ցանկանում եք, ձեր այդ հոբին զարգացնելու միջոցով առաջ գնաք, զարգանաք, ձեր սեփական գործունեությամբ զբաղվեք, ցույց է տալիս, որ 2025 թվականի դեկտեմբեր ամսին, սիրելի ցուլեր, դուք հնարավորություն կունենաք ձեր այդ ցանկություններով զբաղվել, ձեր դեմ հնարավորություններ կբացվի, դուք կկարողանաք հիմնել այնպիսի իրավիճակ, հիմնել այնպիսի ձեռնարկություն, որտեղ դուք կկարողանաք զբաղվել ձեր ցանկությամբ, ձեր հոբիով, կկարողանաք ձեր գործունեությունը, ձեր մասնագիտական գործունեությունը առաջ տանել, զարգացնել։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի ցուլերի առողջական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամիսը, սիրելի ցուլեր, ձեր առողջական ոլորտում հաջողություն, եթե նույնիսկ հիվանդություն ունեք, ցույց է տալիս ապաքինում, եթե նույնիսկ, սիրելի ցուլեր, դուք երկար ժամանակ ցանկանում եք երկրից դուրս տեղափոխվել կամ ձեր բուժումը այլ երկրում անցկացնել, ձեր դեմ բացվելու է ճանապարհներ, ձեր դեմ բացվելու է հնարավորություններ և դուք նույնիսկ այդ երկրում, այլ երկրում, այլ բուժհիմնարկություններին դիմելով, դուք եթե նույնիսկ շատ վտանգավոր ցավեր ունեք, շատ վտանգավոր առողջական խնդիրներ ունեք, դուք այդ վտանգավոր առողջական խնդիրներից կձերբազատվեք։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի ցուլեր, 2025 թվականի դեկտեմբեր ամսին? Այո, սիրելի ցուլեր, ձեր երազանքը և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, և առողջական ոլորտում կկատարվեն։ Գիտեք ինչ, սիրելի ցուլեր, նախախնամության ձեռքը ձեր վրա է։ Լավ հասկացեք, որ 2025 թվականի դեկտեմբեր ամիսը ձեզ համար լինելու է որոշում կայացնելու ժամանակահատված և ձեր կայացած բոլոր որոշումները լինելու են ի օգուտ ձեզ։ Այժմ տեսնենք, ինչ է սպասում 2025 թվականի դեկտեմբեր ամսին։